sirelinir, tışbak tapar huşararız. Asur anan tışbak tapar huşararız. Anan kustu denen çigırtam nerga kıtnıvil. Arant huşararı neroh kıtnıvetek. Asken can portucuğum kalel yem manavant. Boş mu yen kaleti? Ayl vazzeti. Bravo. Estivaz ayı çurma kınelu, çurma kıneti yem otobüsün yedirin vazzemaro. Okey. Hayot Dante Yagana. Hovannes Şiraz. Ամփոփվում Հազարաշրիմ մի քերեզմանոց թե մայր թե մանուկ ջահել էլ թե ձեր ողջ ողջ թաղվել էին հայրենի հողում ու հողի դագից դուրս էին գալիս ախ ինչ դեսիլ քսիրդիմ հայերեին դուրս գալիս կանչում էին աստված ուննում էին գիսամա ով աստված Իմասկս ամեղ է իբնե իծնե նման նշխարիտ, ով ամերիկա, դու տեսնում է իր հերվից մոտից, դու տեսնում է իր ուլցնի դաչկով, բայց դու լրեցիր թաժան բժանքով, և ահա ինչու թուրքը զորքվել, չի ուզում իր ձով մեղկերը քավել, քնած է խիղճը մարդկության, հավիդյան քնով, կորած է խիղճը մարդկության, և աս աշխարը անխիղճ լրում է թեր, ով լրած ասկեր, լրեցիկ վայրակ, և աս լուսնիդակ, նզովում եմ ձեզ, որ ոչ մի ասկի, ոչ մի մատն անգամ, ոչ մի թրով էլ չներ հայոց նման, երկու միլիոն հայ ծկվեց արյան ձով, երկու կատիրել մեղ չունենալով, որ մեկ ասկը չնչվել յոթը անապատում, որ մեկ ասկը լլգվել ու չնչվել անտատար, յոթը հարյուր տարի անտակ յոթը տար, սկա հայ ժողովուրդ, սկա նահատակների փյուր փյուրավոր, սկա նահատակների անթիվ անհամար, սկա նահատակների անշիրիմնավոր, անքար ու անտաղ, սկա քորում են այսօր նահատակները հայոց, գախվազները դանկան վրեժ են քորում, թող մայրերը կորյուններ ծնեն, թեկուզ և իրենք ելնեն գախաղան, մի մայր էլ մնա ողջ Արարատից, կվերածնվենք մի մոր արքանդից, մի հայ արքանդն արձունքի գպերե անորեն ցեղին, քանզի աստվածության ու մարդկության թե մեկադարվում այս եղերն ամփան, ասկիմ դրոհյալ, ով թու վերաբրող ասկիմ վշտագեզ, ոհ մի թե եղերնաձովը մտկիցը թանես, մի թե աբերախտության բանարագացյալ, տազբեհի նման չկաշես այս օրերը անցյալ, մի թե չպիտի ամեն ապրիլի 24-ին մռնչանք հայոց մեծ թադի մասին, չպիտի մի թե մինչև աստծով ողնաշարի մեջ այնպես մռնչաս, որ հադուցում մի ճամփեքը փանաս, չպիտի հիշես անթիվ անհամար հայր ու մայրերի մահը ողշագես, պիտի չհիշես մարդիրոսվելը մի անմեղ ասկի, ոհ թե չհիշես, թող քոճակատին թափվեն ու թոշնեն թափնիները այս նոր, դու կարող ես մորանալ մարդիրոսվելը մի անմեղ ժողովուրդի, ոհ թե մորանաս, թող քոճակատին թափվեն ու թոշնեն թափնիները այս նոր, դու չպիտի հետը տանես ուր որ էլ քնած, աս կոտորածները հազարաթիժողտ պիտի ուրանաս, դու պիտի մորանաս թու քո մայրերին, հայրերին անթիվ, մորթված քույրերին ու ձով եղբայրներին, որ քիշեր ու դիվ մորթվում էին, քերթվում էին Հայաստանով մեկ, իմ ժողովուրդ, մեզ են կլխեն են զարգել, բայց նորից հայերը ապրել են, ապրում են ու կապրեն, հազար անգամ են զարգել, բայց նորից հայերը ապրել են, ապրում են ու կապրեն, եղերնա զարգ էր եղանք, բայց նորեն հայերը ապրել են, ապրում են ու կապրեն,
ինչքան էլ զառնեն, ովքեր էլ զառնեն, հայասկը ապրում է, եւ պիտի ապրի իմ ժողովուրդ։